Ոչ, ման չունեմ։ Ես էլ եմ ուզում կողքիդ մնալ։ Ախր ինչի ամեն ինչ այսքան դաժան։ Ինչի ա սիրտս ես ցավում։ Կոնե Ալբերտը մի բերան ասեր, որ պիտի տաներ երեխուն։ Կոնե հաջողություն կասեի։ Մի տանջի քեզ։ Ինչ իմանար, որ սենց կլինի։ Ես ոչ մի բան չարեցի իր համար, Միլեն։ Ոչ մի բան չհասցրեցի անել։ Ախր նոր էի գտել իրան։ Ես էլ սուրճում։ Որման։ Հաջան։ Ուր ես սավարնում։ Ստեր եմ ուստը։ Հապում ես։ Դու խոստացել էր չէ, որ միայն իմ մասին պիտի մտածես։ Քո մասին էլ մտածում, որ կանգաս։ Դու իմ կողքին ես, բայց մտքերով շատ հեռու։ Ճիշտ ասած անհանգիստ եմ մի քիչ։ Ինչի՞։ Ինչ չեմ հասկանում, հասել են տեղ, չեն հասել, անհասանելի է, ինչի անհասանելի։ Հմ։ Ինչ անհասանելի է, չեմ հասկանում։ Դու ինչից ես վախենում։ Մտածում կարող անիմաստ է, որ աբոները խոնտարել այնտեղ։ Ինչի անիմաստ։ Դե հասկանում ես, ասել են 2%։ Հա, բայց դա աբոին է շատ պետք։ Ատելի ճիշտ։ Անքան եմ ուզում, որ երեխեն լավանա։ Ես էլ եմ շատ ուզում։ Աբո, հասել եք։ Ոնց եք, ինչ կա։ Ինչ։ Մենակ է չէ էլի։ Բարև ձեզ։ Բարև։ Ուզում եմ ճանաչեցիր։ Հա, իհարկե, դուք մեր խանութի սեփականատերն եք։ Ինձ հարկավոր են ապրանքների գնման եւ վաճառման ցուցակը։ Ահ, բայց ես ամբողջը տվել եմ մեր տնօրենին։ Ես դա գիտեմ, քո՞մո չես գրանցել։ Իհարկե գրանցել եմ։ Դե խնդրում եմ դա բերես։ Իմ գրառումները։ Այո, այո։ Բայց լավ, ես հիմա։ Սպասում եմ։ Խնդրեմ։ Ես իմ տվյալների հետ կհամեմատեմ ու կվերադարձնեմ քեզ։ Ներեցեք իհարկե, որ ասում եմ, բայց ես հենց նույն տվյալների պատճենը տվել եմ տնօրենին։ Դա գիտեմ, դա գիտեմ։ Խոսքը մեծ գումարի անետացման մասին է, ու այն, որ երկու ամիս աշխատավարձը բարձրացրել են, դա ինձ այնպես չէ։ Բայց ինչ եք ասում։ Ես կպարզեմ, նոր կխոսեմ։ Միայն ոչ դա։ Արման, ինչ ա եղել։ Արման, մի բան խոսա, ինչ ա եղել։ Երեխին կոմայի մեջ ենք։ Եթե շտապ դոնոր չճարեն, կարող երեխուն չկարողանան փրկեն։ Բայց դոնոր գտնելը ամենադժվար բանն է։ Գիտեմ, մեկին գտել էինք։ Ամեն ինչ համապատասխանում էր, բայց հիմա չեմ հասկանում։ Աբուն ինչ որ բաներ է խոսում, անհանգստացած բան չի հասկացել։ Ինչ վատ է։ Ես էլ մտածում էի։ Առաջ անգամ կյանքում ուզում եմ սխալվեմ։ Աստված վկա։ Առաջ անգամ ուզում եմ, որ ես սխալ դուրս գամ։ Ուրեմն արի աղոթենք, որ դու սխալվես։ Լավ, ես գնամ։ Ուր ես գնամ։ Գնամ օֆիս, ընդեղ
Աշխարհի ամենալավ կլինիկաների համարներն են, հիմա զանգեմ, տեսնեմ ոնց կարող եմ օգնել Յուլինկային իրա տվյալներն ուղարկել, միգուցե մեկնում եք արձագանքի։ Չհասկացա, այդ հիվանդանոցում չեն անում։ Հիվանդանոցն էլ անում, ուղղակի կարող ես կարողանամ ավելի շուտ ճարեմ, հիմա ամեն վարկյանը թանկ ա մեր համար։ Ուզում ես հետդ գամ։ Դու մստի սպասի ինձ, ես հետո քեզ կզանգեմ, միտեղ կգնանք, հա։ Շատ եմ քեզ սիրում։ Ես էլ քեզ։ Հալո։ Բարև ձեզ։ Բարև Գոհար ջան։ Արման ջան, ուզում եմ Ալբերտից տեղեկություն ստանամ։ Գնացի հիվանդանոց, ասացի երեխուն տարել է Անգլիա։ Հա, իրենք արդեն հասել են։ Իսկ երեխեն ո՞նց է։ Կոմայի մեջ է։ Ստաց։ Լավ։ Իսկ մորը ասել եք։ Պետք է այսօր Հայաստան գար, բայց որ աբոների խոնտարավ, ասեցի միանգամից գնան Անգլիա։ Դե լավ։ Գոնե երեխու կողքին կլինի։ Համենք էլ էինք էլի այդ մտածում, որ երեխու կողքին է։ Լավ, Արման, ես ուղղակի ուզում եմ տեղեկություն ստանալ։ Տիկին Գոհար, եթե հանկարծակի ինչ-որ բան պետք լինի, հետո ինչ որ աբոն ստեղ չի, կարող եք հանգիստ զանգել։ Լավ, շնորհակալ եմ։ Ցտեսություն։ Մեկա ոչ իմ ման չեմ զգում, արի մնանք։ Լևոն, հերիք հա, հա։ Գյուլան կբուժվի, ամեն ինչ լավ կլինի։ Հավաքի քեզ, դու ուժեղ ես։ Լևոն, լսի, դու մենակ չես, ու ինձ պետք ես շատ, սիրում եմ քեզ։ Սարկաց կնենք։ Արի։ Ուշ ես տուն գալու։ Չգիտեմ։ Ինչ կան չես հարցնում։ Ուղղակի։ Դու երբեք ուղղակի հարցը չես տալիս։ Երբ որ հարց ես տալիս, ուրեմն դրա հետ կապված ինչ-որ պլաններ ունես։ Դե հա, քանի որ հիմա Ժաննան չգիտես ինչքան ժամանակով սկի մեջ է, ես եմ, չէ՞, ամուսնուս համար արդեն ճաշ պատրաստում, չի մանեմ երբ կարես։ Տանկացնելը դժվար չի, Լիզա։ Գեղամ, ես պատրաստելու մասին եմ խոսում։ Ուրեմն կարող ես հենց հիմա էլ սկսել պատրաստել, հա, որ որը Գյուրքն էլ ա գալու։ Հա, իհարկե։ Վերջ, Լիզա, ուրիշ հարցեր ունես։ Դե հա, ունեմ, ես մտածում եմ, եթե Ժաննան չկա, ես սկսեմ տան աշխատող ման գալ։ Ահա։
Այդտեղից էլ պետք է հարցը սկսեիր։ Դե հասկացի, սրվադրությամբ տան աշխատող գտնել այդքան հեշտ բան չի, հետո ամեն մեկին հոտումը չես վստահի։ Ժաննան գա։ Իսկ որ չգա։ Այ որ չգա։ Այս ժամանակին կմտածեմ։ Պիտի սկսես հիմիկվանից մտածել։ Ես չեմ պատրաստի խոհարար դառնալ։ Հենց հիմա մեքենա պատրաստեք, ես դուրս եմ գալիս։ Գնացիր։ Հա, գնացի։ Բայց երեխուն արդեն տարել էր։ Չես տեսել, հա, Ալբերտին։ Չէ, լճան, չեմ տեսել։ Ալբերտի օգնականի հետ խոսացի, Արմանի, ասեց, որ արդեն հասել են։ Բայց երեխեն կոմայի մեջ է։ Ո՞վ, ինչ վատ բան ասեցիր։ Լևոնն էլ հիվանդանոց գնաց։ Գոնե Ալբերտը ասել էլի, որ երեխուն տանում է։ Լևոնն էլ չի տեսել։ Թե չգիտեմ, լիտ։ Հիվանդանոցում ասացին, որ ժամը 10-ին առավոտը տարավ երեխուն։ Լևոնի հետ էլ դրանց մեկից հետո էր զանգեցի, խոսեցի։ Հիմա տանն ես։ Հա, տանն եմ։ Լավ, դե Գոհար ջան, ես գործս վերջացնեմ, կգամ քո մոտ, հա։ Լավ, կսպասեմ։ Սկսել ու պատմել մանրամասն, բայց դու դեպքի վայրում ես հայտնվել, երբ ամեն ինչ վերջացած է, ճիշտ չի՞։ Ճիշտ է, Սուրեկա Արտյոմը արդեն սպանել էր դրան, բայց ասեմ, որ եթե Արտյոմի շուտ եկած լինի, ես նույն բանը կանեի։ Հանգիստ, տական էլ պետք չի։ Ես չեմ փորձում արդարացնեմ Արտյոմին։ Ես այդ տղա ինչ սիրելու ու իմ ճանապարհից հեռու պահելու շատ ուշ պատճառ ունեմ։ Պարզապես սա այդ դեպքը չի, Արտյոմը մեղավոր չի։ Եվ ինչ լուրջ պատճառը դա։ Դե մեկ է, որ երկուսս նույն աղջկան են սիրում։ Պարզ է։ Մի շատ հարմարավոր Արտյոմը երկար ժամանակ բանտում հայտնվի։ Նորից եմ ասում, պարզապես չեմ ուզում, որ անմեղ մարդի պատժվան։ Արտյոմը ստեղ մեղավոր չի։ Դուք դեն չեք կարծում։ Ես կարծում եմ, որ նախաքննությունը հենց դրա համար էլ արվում է, որպեսզի ճշմարտությունը բացահայտվի։ Ես որ Սեդային այդ վիճակում տեսա, չնայած դուք էլ եք տեսել։ Ինչ ես եմ տեսել, ինչ կարծիք եմ կազմել, դա ես գիտեմ, պետք չի ինձ օրինակ բերել։